հերոփյան համացանցում մի շատ հարցեր են ձեր հետ կապված շրջանառում ձեր ոլորտին առնչվող կուտենամ դրանցից մի քանիսը մեկնաբանեք օրինակ ինչքան հերոստացույց է արտադրվել այն գործարանում որի կարմիր ժապավենը կտրեց Նիկոլ Փաշինյանը Չեմ կարող ասել, չեմ տիրապետում։ Այսինքն այդ գործարանը կա, չկա բանկը։ Հայաստանում գործում է 100,000 ընկերություն, եւ պարզա որ բոլոր ընկերությունների աշխատանքի մասին ես տեղեկություն չունեմ։ Ինչքան սեպու մեկ ավտոմեքենա է արտադրվել Հայաստանում, որի մասին իշմեն գործարանը նորմալ թափով աշխատում է դա։ Ոչ։ Գործարանը փորձնական փուլը անցնում է, անցել է։ Հիմա ընկերության ներդրողները հաջորդ փուլում են ներդրումների ներգրավման, որպեսզի կարողան արդեն սերիական արտադրություն իրականացնել։ Ինչքան գազի բալոն է արտադրվել այն գործարանում, որի կարվերելի ժապավանը կտրեց Նիկոլ Փաշինյանը։ Չգիտեմ։ Այս թեմաները ձեր ոլորտին առաջվում։ Ես կարող եմ խոսել 3,300 ընկերության մասին, ովքեր Վերջին երկու տարվա ընթացքում օգտվել են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող տնտեսության արդիականացման ծրագրից, ձեռք են բերել 189 միլիարդ 23 թվականին, անհամեմատ ավելի շատ հարկ են տվել, քան այն ներդրումը կամ այն սուբսիդիաները, որը մենք տրամադրում ենք իրենց։ Այսինքն, բնականաբար մենք գնում ենք տարբեր գործարաններ, շփվում ենք տարբեր գործարանների հետ ընդունում ենք առաջարկներ բացել ցուցահանդեսներ, գործարաններ եւ դա անում ենք որպեսզի քաջալերենք մեր գործարաններին իրենց բիզնես նախաձեռնություններին եւ բնականաբար մենք մեզ այս ոչ ոք այդ գործարանների ոչ տերնա, ոչ էլ բիզնես մենեջերը, հա, ոչ էլ կառավարիչը եւ եթե այդ գործարաններից ոմանք ձախողվում են Դա շատ նորմալ երևույթ է։ Հիմա ձեր հարցերը, ես հասկանում եմ դրանց հետին միտքը, այսպես ասած, բայց ես կարող եմ ասել 3 դուք այսիկ 3 ընկերության անունը, ես կարող եմ 3,300 հատ ընկերության անունն ասել, որոնք հաջող աշխատում են Հայաստանում եւ վերջին 2 տարվա մեջ ընդունել են եւ օգտագործում են էկոնոմիկայի նախարարության ծրագրից ընդամենը 1-ը։ Ավելին ասեմ, Եթե 2020 թվականին էկոնոմիկայի նախարարության բյուջեն կազմել է 28 միլիարդ դրամ, ապա 24 թվականին այդ թիվը կազմել է 91 միլիարդ դրամ նախնական բյուջեն, եւ բնականաբար էկոնոմիկայի նախարարությունը վերջին 3 տարվա իր աշխատանքով ցույց է տվել, որ հատկացված բյուջեն մենք միշտ գերակատարում ենք, ուստի վստահ եմ, որ այն ներդրումը, որ մենք անում ենք տնտեսության մեջ, կբերի եւ բերում է այն արդյունքներին, որ դուք տեսնում եք, այսինքն արդեն 2 տարի է, 2022 եւ 2023 թվականներին Հայաստանի Հանրապետության տնտեսությունը աշխարհի ամենաարագ տնտեսություն աճող տնտեսությունների շարքում է, առաջին տասնյակում, այսպես ասենք, կարծում եմ նաեւ այս տարի կնի առաջին 5-ակ, եւ դա ցույց է տալիս, որ Հայաստանում ցեն կառավարության տնտեսական քաղաքականությունը ընդհանուր առմամբ կարելի համարել հաջողված։ Պարոն Քերոփյան, այդ բումը տնտեսական նախորդ տարի պայմանավորված է ռելոկատերներով, ռուս այն քաղաքացիներով, որոնք եկել էին Հայաստան, հիմա այդ բումը պահպանվելու է, թե արդեն գնում է նվազում դեպի անկում է։ Նախ չեմ կիսում ձեր տեսակետը, որ այդ բումը ռելոկանտների միայն ռելոկանտների գալու արդյունքում է։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ մենք մեր թիմով, քաղաքական թիմով անում ենք ամեն ինչ, որպեսզի Հայաստանը դառնա գրավիչ միջավայր ապրելու, աշխատելու, ստեղծագործելու համար, եւ այդ միջավայրի վրա կատարած աշխատանքի արդյունքում է, որ այն մարդիկ, որոնք ստիպված էին դիքել Ռուսաստանը, ընտրել են Հայաստանը, որովհետև իրենք չեն ընտրել, ասենք, Ադրբեջանը, բազմաթիվ այլ երկրներ, իհարկե Ղազախստանը են գնացել, բայց ասենք Հայաստանը գլխավոր շարժումներից մեկն է, կարելի ասել, այդ միգրացիայի, եւ կարծում եմ, որ այսօր է դա, այսօր ենք ընդունում, որ դուք տեսաք, մտված եմ նրան, որպեսզի մենք ցույց տանք մարդկանց, աշխարհի մարդկանց, որ Հայաստանը IT-ով զբաղվելու համար լավ տեղ է։
եւ այդ ինչ վերաբերում է ձեր գլխավոր հարցին, թե արդյոք շարունակվի բումը, գիտեք որ 2024 թվականին կառավարության եւս կանխատեսել է 7% տնտեսական աճ, կան մարտահրավերներ, ես չեմ կարող թաքցնել, բայց նաեւ կան շատ հնարավորություններ, որոնք պատճաճիրացնելու դեպքում հիմնականաբար մենք էլի կհասնենք մեր տիրախին։ Դու գիտեք որ ոչ տնտեսական աճը, որովհետև ինքը հիմնված է ոչ արտադրողական աճի վրա։ Իսկական տնտեսագետները թե փուչիկ տնտեսագետները։ Բանկերոքյան, եւ որքան աշխատող այսպես խելացի գովեր ի վերջոքան Հայաստանում։ Խելացի անասնական 51 դա աշխատում է այդ ծրագիրը։ Բայց բացի դրանից ես կարող եմ ասել, որ Էկոնոմիկայի նախարարությունը անհատ աշխատում է, որպեսզի իրականացող ծրագրերը լինեն, այսպես ասած, scalable եւ վերաբերվեն եւ ունենան մեծ ազդեցություն տնտեսության վրա, հա, չենք դիտարկում ընկերություն կամ ծրագրեր, որոնք փոքր կամ այսպես ասենք նիշային ազդեցություն ունեն տնտեսության վրա, եւ այդ տեսանկյունից հիմա կոնկրետ ձեր նշած ծրագիրը փոփոխման փուլում, հա, որովհետեւ մենք արդեն գիտենք թե ինչ է պետք փոխել, որպեսզի այդ ծրագիրը վերաբերվի ասենք մեծ թվով տնտեսվարողներին եւ կա մեծ արդյունք։ 51 անասնագումը ինքնին մեծ արդյունք չի։ Հիմա մեր մյուս տարվա պլաններից մեկը, որ պլաններից է նաեւ այդ ծրագրի լավարկումը, որպեսզի մենք կարողանանք ընդդայնել այդ ծրագրի գործողության ազդեցությունը, բայց նաև պետք է ասեմ, որ մյուս տարի մենք սկսում ենք նաև կովերի արհեստական սեմինավորման ծրագիր, որի ներքո մենք գյուղացիներին աջակցելու ենք, ֆերմերներին աջակցելու ենք արհեստական սեմինավորման գործընթացում, որպեսզի ընդհանրապես գենետիկան լավացնենք։ Հիմա մանրամասները չեմ կարող ասել, բայց առաջարկվելու են գրավիչ պայմաններ, որպեսզի ֆերմերները նախընտրեն բարձրակարգ սեմինարներով սեմինարներ իրենց խոշոր երկրավոր կենդանիներին, և դա կբերի արտադրողականության աճի 2-3 տարի հետո։ Շնորհակալություն հարցերի հեղինակը ՔԱՊ տեխնոլոգ Դիտյան Քոչարյանին։ Ակներեք Կարեն Քոչարյանին։ Այս հարցերը համացանցով նաև ասեք, որ դրա տանջոցները դեռ ունենք։ Շատ լավ, Կարեն Քոչարյանը քաղ տեխնոլոգ է, ոչ թե քաղ տնտեսագետ։ Շնորհակալություն։